Օրենքի ցանվածը հնարավոր է նորից հայտնվի օրենքում։ Տեսալսողական մեդիայի մասին օրենքը ընդունվեց 2 տարի առաջ։ Օրենքի բացերն այնքան շատ էին, որ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը նախաձեռնեց փոփոխությունների փաթեթ։ Այն ներառում է դրույթներ, որոնք մասնագետների հորդորով հանվել էին 2020-ին։ Կցանկանայինք իհարկե, որ բոլոր փաստերը ստուգված լինեին, որ միշտ այդ սկզբունքը փաստերի եւ կարծիքների տարանջատված տարբերակված լինեն, բայց դա ուղղակի հնարավոր չէ։ Իսկ պետության կողմից լիազորված մարմինը ինքը չի կարող իրեն թույլ տալ այդպիսի ընտրողական վերաբերմունք կամ մասնագետների խոսքով Իդրաֆտում հրապարակված նախագծի նկատմամբ մարդիկ անտարբեր են, հետևաբար Իդրաֆտում քննարկումներ կազմակերպելը արդյունավետ չէ։ Ոլորտի ներկայացուցիչների կարծիքով նախագիծը մշակվել է հապճեպ ու վերահսկող մարմնի տալիս է իր գործառույթներից դուրս լիազորություններ։ Նախարարությունը փորձում է մտցնել սահմանումներ եւ կարգավորումներ, որոնք վերահսկող մարմնին թույլ կտան միջամտել խմբագրական քաղաքականությանը։ Մեր որոշ առաջարկներ լիազորությունները կարգավորող մարմնի մեծացնել կապված է հենց դրա հետ, որ մեր կարծիքով, կարող է սխալվում եմ, բայց դա մեր կարծիքն է, ելնելով մեր փորձից, ինչ որ խնդիրներ պետք է լուծվեն, հա, պարտադրման, կարգավորման եւ լուծումից հետո, հա, երբ որ բոլորը սովորեն, այդ ժամանակ միայն, հա, մեծացնել ինքնակարգավորման այդ, հա, բաղադրիչը։ Երևանի մամուլի ակումբի նախագահ Բորիս Նավասարդյանի կարծիքով առաջարկվող նախագծում ռիսկեր կան, որ վերահսկող մարմինը կվերածվի գրաքննող մարմնի։ Հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովի նախագահը հակադարձում է, ռիսկեր կան միշտ, պետք է կարողանալ խուսափել դրանցից։ Արփի Մուրադյան, ԺԱՄ լրատվական։